Հայաստանի գերիների, պատանդների և անհետ կորածների հարցերով զբաղվող միջգերատեսչական հանձնաժողովը խստորեն դատապարտում է Հայաստանի քաղաքացի Կարեն Ղազարյանի ադրբեջանական իշխանությունների կողմից որպես դիվերսանտ ներկայացնելու մերկապարանոց փորձերը և նրա նկատմամբ շինծու մեղադրանքով իրականացված քրեական հետապնդումը։ Մարդու իրավունքների նմանակներ և խախտումների փաստը, լուրջ մարտահրավերը ողջ քաղաքակիրթարանությանը, ձեռնարկելու հնարավոր բոլոր միջոցները, ադրբեջանի իրավազորության ներքո հայտնված Կարեն Ղազարյանի իրավունքների պաշտպանության համար։ Նախկինում ադրբեջանում հայտնված ազգության փայերի նկատմամբ դրսևորված անմարդկային վերաբերմունքը, այդ անձանց հետագա ճակատագիրը ստիպում է էլ ավելի հետամուտ լինել Կարեն Ղազարյանի մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով, ինչպես նաև այլ միջազգային պայմանագրերով երաշխավորված իրավունքների և վարվելակերպի տարրական պայմանների պահպանմանը։ Հանձնաժողովը մարդու իրավունքների պաշտպանության բոլոր միջազգային միջկառավարական և ոչ կառավարական կառույցներին ու կազմակերպություններին կոչ է անում հետամուտ լինել Կարեն Ղազարյանի իրավունքների պաշտպանությանը։ Իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանի խոսքով Ադրբեջանը ոչ միայն ոտնահարում է մարդու իրավունքների միջազգային նորմերը, այլ ցուցադրաբար հակադրվում է դրանց։ Խոսել է Իլհամ Ալիևը ուղղակի տեքստով, որ այսօր միջազգային իրավունքը այդ նշանակությունը չունի, ով ուզել է նայել ճիշտ է։ Երկրորդը, որ տվյալ դեպքում միջազգային կարմիր խաչի մուտքը անգամ երկար ժամանակ թույլ չէին տալիս, Կարեն Ղազարյանը փետրվարի 27-ին դատապարտվել է 20 տարի ազատազրկման Ադրբեջանում ահաբեկչական գործողության փորձի համար։ Նրա նկատմամբ առաջադրված կեղծ մեղադրանքները հետևյալն են. կյանքի ու առողջության դեմ ուղղված հանցագործություններ, հանցագործություն տնտեսական գործունեության ոլորտում, հանցագործություն ուղղված հանրային անվտանգության դեմ, հանցագործություն ուղղված սահմանադրական կարգի և պետության անվտանգության դեմ, հանցագործություն ուղված կառավարման կարգի դեմ։ Այդտեղ չկա որևէ մի մարդ, որը հավատա, այսինքն նրանք, ովքեր այդ գործը, ինչպես ասում են, կարել են, առաջին հերթին նրանք գիտեն, որ դա որևէ հիմք չունի, և հիմք չունի մեկ էլ նրանով, որ հսկակեցնենք, արդյոք այդ հզոր Ադրբեջանին, ահա Կարեն Ղազարյանը համապատասխան այդ խնդիրները ունեցող, այդպիսի մեծ վտանգ է ներկայացնում իրենից։ Դեռևս նախորդ տարի նոյեմբերին Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանը Ստրասբուրգում մի հետ նախագահին էր ներկայացրել Կարեն Ղազարյանի դեմ Ադրբեջանում սկսված դատական գործընթացը։ Մնացականյանը դատապարտել էր միջազգային հումանիտար իրավունքի խախտման ակնհայտ առողջական խնդիրներ ունեցող անձի ներգրավումը դատական գործընթացում։ Քաղաքագետ Թևան Պողոսյանի դիտարկմամբ Հայաստանի քաղաքացուն Ադրբեջանում ազատազրկելը կոնկրետ նպատակ ունի։ Արցախում ձերբակալվել էին իր երկու դիվերսանտները, որոնք մարդ էին սպանել, որոնց հանդեպ եղել է բաց դատական գործընթաց, դատապարտված են, և Ադրբեջանը չել թաքցնի, որ ինքը ամեն օր փորձում է գտնել նոր մեխանիզմներ, ինչ-որ պաշարներ ձևավորել, որ իրենց փոխանակել։ Հարցայնա, թե իր ամեն ինչ անելը հաջողվելու է կյանքի կոչելու, թե ոչ։ Պարտավոր է պաշտպանել Ղազարյանին, առանց որևէ նախապայմանների։ Ինչ է նշանակում նախապայմանները, մարդը որևէ բան չի արել, նա նաև ունի առողջության հետ ոչ խնդիրներ, իսկ դերեսանտների մենք ոնց փոխենք, հետևաբար սա այն հարցն է, որ չի կարող քննարկել, որովհետև սա փոխարինման ենթակա այդ դերեսանտներն ու հանցագործները որևէ փոխարինման ենթակա չեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադառնալով Ադրբեջանի բոլորը բոլորի դիմաց գերիների փոխանակման առաջարկին ամիսներ առաջ ասել էր. Մենք պետք է գնանք դրան։ Իսկ մենք հարցրել ենք այն երկու ընտանիքներին, այդ մարդիկ, ովքեր հիմա մեկը ցմահ ազատազրկման դատապարտված Արցախի հանրապետությունում, մյուսը 20 տարի ազատազրկման, որտեղ նրանք երկու հոգու այդ թվում պատանի տղային ստան մեջ սպանել են։ Այդ ադրբեջանցիները, ովքեր կոնկրետ մարդ երկու մարդ սպանել են, մի հոգու վիրավորել են։ Մենք հիմա համաձայնվում ենք, հա, եւս երկու Ռամիլ Սաֆարով ենք վերադարձնում Ադրբեջան, համաձայնենք մենք այս տարբերակին։ Կարեն Ղազարյանը գերեվարվել էր նախորդ տարվա հուլիսի 15-ին համարվելով դիվերսանտ։ Այսօր արդեն իբրև ահաբեկչական գործողության փորձ կատարելու համար դատապարտված Ղազարյանը պատիժը կրելու է խիստ ռեժիմով ուղիղ հաստատությունում։